Կարիների ընթացքում Ադրբեջանի հռետորաբանությունը չի փոխվել, նրանք քիչ-քիչ են ամեն ինչ անում ու դրանով ուզում են հասնել իրենց գլխավոր նպատակին, որը ամենևին էլ Արցախը չէ, կարծում է Modus Vivendi կենտրոնի նախագահ Արա Պապյանը։ Ի տարբերություն այն քաղաքական ուժերի, որ գտնում են, որ Արցախը, եթե այսինքն տանկ եւ խաղաղ կապրեն, ես այդպես չեմ կարծում։ Տվեք վաղը ամբողջ Արցախ Ադրբեջանի, դանով պատերազմը չի դադարի, իրենց խնդիրը հայկական գործոնի վերացումն է այս տարածաշրջանից։ Պարզապես Արցախի խնդիրը իրենց համար հարմար առիթ է, որ իրենք օգտագործում են եւ օգտագործելու են։ Հետեւաբար այստեղ խնդիրը, եթե մենք ուզում ենք խաղաղություն պահպանել, դա ռազմաքաղաքական հավասարությունն է։